Բարև ձեզ, Շանթի եթեր շարունակում է հորիզոնը։ Վարչապետ Փաշինյան աշխատանքային այցով Իսլանդիայի Հանրապետությունում է այսօր վաղը Ռեյքյավիկում նա կմասնակցի Եվրոպայի խորհրդի 4-րդ գագաթնաժողովին, այսի շրջանակներում նաև երկկողմ հանդիպումներ կունենա գործընկերների հետ։ Փաշինյանը կարծում է, որ Հայաստանի արտաքին քաղաքականության հիմնական նպատակը պետք է լինի բոլոր հարևանների հետ նորմալ հարաբերությունների հաստատում, այս մասին նա ասել է չեխական ռեսպեկտ ամսագրին տված հարցազրույցում։ Մեր բարդ պատմության պատճառով մենք սովորել ենք նորմալ հարաբերություններ չունենալ մեր որոշ հարևանների հետ։ Դա փոխելը մեր երկրի համար կենսական կարևոր նշանակություն ունի։ Շատ պարզ է թվում, սակայն դրա իրականացումը տասնյակ խնդիրների հետ է կապված, կան որոշ հոգեբանական և պրակտիկ խնդիրներ։ Հայ հասարակության համար նման ուղերձը ձյուրամարս չէ, նշել է վարչապետը։ Նրա խոսքերով Հայաստան այժմ գրեթե ոչ մի հարաբերություն չունի Թուրքիայի և Ադրբեջանի հետ, ինչը պետք է փոխել։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության փոխոսնակ Վեդանտ Պատելը անդրադարձել է Բրյուսելում տեղի ունեցած բանակցություններին։ Նա պատասխանել է հարցին, թե ինչպես է պետքարտուղարությունը արձագանքել արդյունքներին։ Թուրքի տամ կողմերին խոսել արդյունքներից ակնհայտ է, որ Միացյալ Նահանգները այդ բանակցությունների կողմ չի եղել, բայց որպես Արլինգտոնում մեր հյուրընկալած բանակցությունների շարունակություն մենք շարունակում ենք հավատալ, որ դրանք առաջընթացի կարևոր քայլեր են, քանի որ շարունակում ենք համարել, որ այս երկու երկրների միջև հնարավոր է տևական խաղաղություն, ասել է Պատելը։ Արցախի առողջապահության նախարարությունից հայտնում են, որ այսօր ծանր առողջական վիճակում գտնվող 9 քաղաքացի 7 ուղեկցողների հետ ռուս խաղաղապահների ուղեկցությամբ և շտապօգնության մեքենաներով Արցախից տեղափոխվել են Հայաստանի մասնագիտացված բժշկական կենտրոններ։ Տեղափոխության անհնարինության պատճառով վերջին շաբաթներին ավելի քան 100 հիվանդ զրկվել է Հայաստանում բժշկական օգնություն ստանալու հնարավորությունից, որից 25-ի տեղափոխումը խիստ առաջնահերթ է։ Հիշեցնենք, որ ապրիլի 29-ից դադարել են Արցախից Կարմիր Խաչի միջնորդությամբ բուժառուների տեղափոխումը Հայաստանի բուժհաստատություններ, ինչպես նաև դեղորայքի մատակարարումը դեպի Արցախ։ Եվրոպական միության արտաքին հարաբերությունների և համատարակության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը Թվիտերի իր միկրոբլոգում հայտնել է, որ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հետ Բրյուսելում հանդիպում է ունեցել։ Ողջունել եմ Շարլ Միշելի միջնորդությամբ Երակոմ հանդիպումների վերսկսումը, քննարկել ենք դրանց արդյունքները, հետագա անելիքները, նաև մտքեր ենք փոխանակել Եվրամիություն-Ադրբեջան հարաբերությունների վերաբերյալ։ Եվրամիությունը շարունակում է մասնակցել Հարավային Կովկասում կայուն խաղաղության և անվտանգության ապահովմանը, գրել է Բորելը։ Կիրակի օրը Թուրքիայում կայացած նախագահական ընտրություններում թեկնածուներից ոչ մեկը չի հաղթարել 50%-ի շեմը։ Այսպիսով մայիսի 28-ին կանցկացվի քվեարկության երկրորդ փուլը։ Ինչ զարգացումներ են հնարավոր, ինչ հնարավորություններ ունեն պայքարի մեջ մնացած թեկնածուները, թեմայի շուրջ զրուցել ենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արդյոմ, ինչքան հասկանում եմ, հիմա շատ բան է կախված լինելու երրորդ տեղը զբաղեցրած թեկնածուից։ Այո, բայց շատերը կասկածում էին, որ նա ի վիճակի կլինի այդքան շատ ձայն հավաքել, ավելի քան 5% է հավաքել ազգությամբ ադրբեջանցի Օհան Սինանը։ Իհարկե դա նրա սեփական ձայները չեն, այլ այն ընտրազանգացի ձայներն են այն մարդկանց, ովքեր կգերադասեին քվեարկել բոլորին դեմ, եթե քվեաթերթիկում նման բաժին լիներ։ Եվ հիմա իհարկե շատ կարևոր է, թե ում կանցնեն այն ձայները, որոնք առաջին փուլում Սինան Օհանն է իր վրա հավաքել, հա, եւ այժմ արդեն ակնհայտ է, որ Սինան Օհանը դա Իլհամ Ալիևի կողմից հորինված եւ իշխանություններին ծառայող մի նախագիծ էր, որը ի սկզբանե, այսպես ասած, իրեն վառել էր այն բանով, որ չափազանց հեշտ կարողացավ հավաքել անհրաժեշտ 100 000 ստորագրությունները, որոնք անհրաժեշտ են թեկնածուի առաջադրման համար։ Քաղաքական հզոր մեծ կարիերա ունեցած այսպես ազդեցի քաղաքական ուժ չներկայացնող թեկնածուին, տարօրինակ էր, որ դա հաջողվեց այդքան հեշտ անել, հա, այդ 100 000 ստորագրությունը ամեն դեպքում հեշտ չէ, եւ ակնհայտ է, որ իշխանության կողմից այսպես հովանավորվում էր այդ թեկնածուն։ Եթե չլիներ Սինան Օհանը, չէր լինի նաեւ երկրորդ փուլը, այսինքն նա պետք էր իշխանություններին այն դեպքի համար, որը տեղի ունեցավ, այսինքն ժամանակ շահել ուժերի վերադասավորման համար,
եթե չհաջողվեց նախագահ հրճակել առաջին փուլով, այն ինչ տեղի ունեցավ։ Այսինքն ակնհայտ է, որ այս նախագիծը ի սկզբանե հորինված էր եւ ստեղծված էր Էրդողանին երկրորդ շանսը ապահովելու համար։ Եվ այժմ դեռ Սինան Օհանը չի ասում, թե ում է պաշտպանելու երկրորդ փուլում, թե եւ արդեն ակնհայտ է, որ ըստ էության նա անհրաժեշտ էր Էրդողանի համար։ Անուղղակիորեն արդեն ակնարկել է, որ չի սատարելու Քլաշդարողլուին, նա ասել է, որ Քլաշդարողլուին սատարումը հնարավոր է միայն այն դեպքում, եթե ընդդիմությունը հայտարարի, որ որևէ առնչություն չի ունենալու քրդամետ կուսակցությանը եւ չի օգտվելու քրդամետ կուսակցության աջակցությունից։ Մի բան, ինչ անիրատեսական չէ, պարզ է, որ քրդերը այժմ Քլաշդարողլուի համար ավելի կարեւոր են։ Այսինքն, եթե անգամ նա որևէ հայտարարությամբ հանդես չի գա, պարզ է, որ նա աշխատ Լուիա Էրդողանի թիմի համար։ Արդյոք փաստորեն այս ընտրություններում բավականին լուրջ է ադրբեջանական հետքը։ Ադրբեջանական հետքը ակնհայտ է, որ Սինան Օհանը ինքնուրույն քաղաքական գործիչ չէ եւ մեծագույն կախվածություն ունի Բաքվից, բոլորը գիտեն Ադրբեջանում։ Նա իգդիրցի ադրբեջանցի է, ընդ որում իր նախնիները Հայաստանից են տեղափոխվել այնտեղ, ինչպես ինքն է պնդում, եւ 10 տարի ապրել է Բաքվում, այնտեղ պաշտոններ է զբաղեցրել, եղել է տնտեսագիտական համալսարանի դեկանի տեղակալ, այնուհետ զբաղեցրել է թուրքական պետական համագործակցության գործակալության ադրբեջանական գրասենյակի ղեկավարի պաշտոնը։ Թուրքիա վերադառնալուց հետո ստեղծել է այնտեղ Սփյուռքին մի կառույց, ադրբեջանցիներին համախմբող կազմակերպություն, որը կոչվում էր թուրք-ադրբեջանական շրջանակ եւ շրջայլորեն ֆինանսավորվում էր Ալհի Ալիևի վարչակազմի կողմից, մասնավորապես հակահայկական նախաձեռնություններ Թուրքիայում իրականացնելով։ 2011 թվականին Իլհամ Ալիևի հանձնարարականով հրամանագրով նա պարգևատրվել է Տերեկի կոչվող մեդալով։ Այսինքն այժմ Սինանը գործիք է Իլհամ Ալիևի ձեռքերում, որը երկու նպատակ ունի։ Առաջինը իսկապես օգնել Էրդողանին, որ ընտրվի, իսկ երկրորդը Էրդողանի վրա ազդեցության լծակ ունենալու համար։ Այսինքն, եթե արդյունքում Էրդողանը հաղթի Սինան Օհանի, այսինքն Իլհամ Ալիևի գործիքի շնորհիվ կամ աջակցությամբ, դրանով ընդգծվում է Ալիևի ազդեցությունը, Ալիևի դերը։ Այժմ արդեն թուրքական մամուլը գրում է այն մասին, որ իր աջակցության դիմաց Սինան Օհանը ակնկալելու է կառավարությունում մի քանի կարևոր նախարարական պորտֆելների, եւ դա եւս կավելացնի Իլհամ Ալիևի ազդեցությունը, մասնակցությունը Թուրքիայում որոշում կայացնելու վրա։ Ցանկացած դեպքում դա Ալիևի համար շատ շահեկան պրոյեկտ է։ Արդյոք խորհրդարանական ընտրությունների արդյունքները ինչքանով են սպասված։ Անսպասելի է այն իմաստով, որ վերջին տասնամյակների ընթացքում միշտ Էրդողանի անձնական վարկանիշը եղել է ավելի բարձր, քան իր ղեկավարած կուսակցության վարկանիշը։ Այժմ հակառակ դեպք է, խորհրդարանում նա հեշտությամբ վերահսկելու է մեծամասնությունը, այսինքն 600 մանդատից առնվազն 320-ը նրա ղեկավարած դաշինքը վերահսկում է։ Դե նորությունը այն է, որ այս անգամ Էրդողանը ոչ թե իր կուսակցությամբ է հանդես գալիս, այլ դաշինք է ձևավորել, որի կազմի մեջ է մտնում նաև ազգայինական շարժուն կուսակցությունը։ Մի վտանգ այն դեպքի համար, եթե Քլաշդարողլուն այնուամենայնիվ ընտրվի, քանի որ խորհրդարանը վերահսկելու են նրա անդիմախոսները, դա կայուն իշխանություն չի լինելու, անգամ կառավարություն չի կարողանա ինքնուրույն ձևավորել, եթե խորհրդարանը դրան ուրեմն չվավերացնի։ Այդ իմաստով ամսի 28-ին ընտրատեհամասեր եկող ընտրողները գիտակցում են, որ եթե ձայն են տալու Քլաշդարողլուին, մոտակա 5 տարվա ընթացքում կայունություն ակնկալել Թուրքիայում անիմաստ է։ Դե խորհրդարանական ընտրությունների մասին խոսեցինք, հիշատակեմ, որ իշխող դաշինքի ցուցակով մեջլիս է անցել մեր հայրենակից Սևան Սևաջողլուն, անդիմադիր ցուցակում հայազգի տեխնատուներ չեն եղել։ Սևանը համայնքում բավական հայտնի եւ լավ համբավ ունեցող գործիչ է, նա հայտնի բժիշկ է, իդեպ աշխատում է նաեւ Պոլսի հայկական հիվանդանոցներից մեկում, հայախոս է, համայնքային կյանքով ապրող մարդ է, մասնավորապես մասնակցում էր Պատրիարքի ընտրություններում որպես պատվիրակ, բայց մեծ կասկած ունեմ, թե արդյոք նրան կհաջողվի մեջլիսում իսկապես ներկայացնել իր էթնիկ համայնքի շահերը։ Համենայն դեպս նախկին падգամավորները, ովքեր իշխանության կուսակցությունն էին ներկայացնում, չէին կարողանում այդ առաքելությունը կատարել։ Շնորհակալություն արդյոք։ We'll be right back.
Հարկադիր կատարումը ապահովող ծառայությունը բարելավում է քաղաքացիների սպասարկման համակարգը, խոսքը խմբային վճարման նոր կարգև նոր թվային գործիքների մասին է։ Բարեփոխումների մասին այսօր խոսել են Հարկադիր կատարումը ապահովող ծառայության քաղաքացիների սպասարկման բաժնի պետ Խաչատուրի Գիթյանով, գլխավոր Հարկադիր կատարողի օգնական մամուլի քարտուղար Վարդուհի Պետրոսյանը։ Ծառայությունում ներդրվել է վճարումային նոր համակարգ, որը հնարավորություն է տալիս կատարել խմբային վճարումներ։ Ինչ է դա իրենից ենթադրում։ Քաղաքացի նախկինում ենթադրենք 10 վարույթով պետք է կատարել վճարումներ և դրանց համար առանձին կատարում էր գործողություններ աշխատակիցը, իսկ այժմ աշխատակիցը մեկ գործողությամբ ընդհանուր գումարը գանձում է և դա խնայում է թե աշխատակցի ժամանակը, թե քաղաքացու։ Ծառայությունը համալիր բարեփոխումների իրականացման ճանապարհին նաև ցանկություն ունի բարելավելու քաղաքացիներին մատուցվող ծառայությունները, սպասարկումը դարձնել ավելի արդյունավետ։ Ծառայության պաշտոնական կայքեջում արդեն ներդրվել է անձնական գրասենյակ էլեկտրոնային հարթակը, որի միջոցով քաղաքացիները գրանցվելով, նույնականացվելով, համաձայնություն տալով, որ համաձայն են կայքի օգտագործման պայմաններին, այսինքն ամբողջ ծավալով նույնականացում անցնելուց հետո, հնարավորություն են ստանալու անմիջապես ինքնաշխատ եղանակով իրենց սեփական գրասենյակ, այսպես ասեմ, պահարանը ունենալով ծանոթանալ իրենց նկատմամբ առկա կատարողական վարույթների մասին, հետևել ընթացքին կատարողական գործողությունների, ներբեռնել, ծանոթանալ որոշումներին, ասեմ ավելին, ամբողջական վճարումներ կամ մաս-մաս վճարումներ անելու դեպքում հետևել վճարումների շարժընթացին, անգամ ամբողջության պարտավորությունը կատարելու դեպքում հետևել ապահարկելադրման գործընթացին։ Այս գործիքի նպատակը քաղաքացուն դարձնել մասնակից իր կատարողական վարույթների հսկելիության տեսանկյունից և ստեղծել ապահովել մատչելիությունը, հասանելիությունը ցանկացած տեղեկատվություն ստանալու համար։ Քաղաքացիները դժգոհ են, որ գրեթե չեն կարողանում կապ հաստատել։ Որն է խնդիրը, ռեսուրս չունեք, չեք հասցնում, թե ինչ արվում է ուղղությամբ։ Օբյեկտիվ պատճառներից հիմնական պատճառը այն է, որ Հարկադիր կատարողը պայմանավորված կատարողական գործողություններով կարող է աշխատավայրում չլինել։ Այդ դեպքում մենք առաջարկում ենք այլ ընտրանք։ Քաղաքացին կարող է զանգահարել մեր թեժ գծի 8819 կարճ հեռախոսահամարով կամ քո արգելանքը արագ արձագանքման խմբի 8829 կարճ հեռախոսահամարով և հնչեցնել իրեն հուզող հարցերը։ Եթե անհրաժեշտություն լինի կապ հաստատել Հարկադիր կատարողի հետ, աշխատակիցը թեժ գծի կապահովի այդ կապը։ Եթե Հարկադիր կատարողը տեղում չլինի, քաղաքացու հարցերին, հուզող հարցերին կարող է պատասխանել կամ նրան փոխարինող աշխատակիցը կամ ստորաբաժանման ղեկավարը։ Հաճախ հաշվի վրա կալանքն ավելի շուտ է դրվում, քան քաղաքացին ծանուցումը ստանում է։ Ինչ խնդիրներ եք տեսնում այս ուղղությամբ։ Խնդիրը այստեղ առկա է և առկա է օբյեկտիվ պատճառաբանությամբ, որ Հարկադիր կատարողը կատարողական վարույթ հարուցելիս իրականացնում է էլեկտրոնային եղանակով հարուցումը, մինչդեռ քաղաքացին ծանուցվում է թղթային տարբերակով հայփոստի միջոցով։ Եվ այն հարթակը, որը մենք գործարկեցինք, անձնական գրասենյակ, նպատակ ունի լուծելու նաև այս խնդիրը, այսինքն քաղաքացին ունենալով օգտահաշիվ արդեն ծառայության պաշտոնական կայքում ներդրված հարթակում կարողանալու է անմիջապես իրազեկվել իր նկատմամբ հարուցվող կատարողական վարույթի մասին։ Մի կարևոր հորդոր նաև մեր քաղաքացիներին այս իմաստով, թյուրք կարծիք կա, որ Հարկադիրից եմ իմանում, այսպիսի դիմումներ մեզ շատ է լինում, որ հաշիվներից նկատմամբ արգելանքա կիրառված և այլն։ Պարզապես պետք է հիշել, որ մինչև Հարկադիր կատարման հասնելը մեր քաղաքացիներն ունեն բավականին ժամանակ իրենց վարչական ակտերով կատարված խախտումները կամ դատական պրոցեսների մասնակցությամբ մասնակից լինելով արդեն տեղեկացված են ընթացող պրոցեսների մասին, այսինքն մինչև Հարկադիր կատարման փուլ հասնելը, երբ որ քաղաքացին հետամուտ է լինում իր պարտավորությունների կատարմանը, այլևս Հարկադիր կատարման ներկայանալու կամ այդ փուլում հարցերին լուծում տալու անհրաժեշտություն եւ առաջնահերթություն չի լինի, չի առաջանա։ Հետևաբար այս հարցի լուծումը նաեւ հորդոր գրանցվել էլեկտրոնային հարթակում, օգտվել թվային գործիքներից և ապահովել իրենց իսկ իրավունքների ամբողջ ծավալով իրացումը։ Այսքանը կհանդիպենք ժամը 18:00-ին։